այսօրվա պատկանը ձեզի հետ բաժնեցելը, սիրո թելադրանքներու շարքի մեջ կանի մի բան ուզեմ հիշեցնել։ Ուրեմն երբեմն նվիրադրություն գնենք, չէ՞, եկեղեցին։ Եվ ընդհանուր պատարագի ընթացքին ան գրլավի գա, եւ խոսքը գարթացվի այդ նվիրադրության մասին։ Շատ լավ է, որ նվիրադրություն գնենք, ալի Աստուծո է, որ կուդակ եւ Աստված իր բարիքները ձեզի կուդակ։ Բայց բան մկա սուրբ գրքի մեջ, որ գսե, որ ձեր ողորմությունը ձազու գրեք, թող ձեր աջ ձեռքը չկիզնա ձեր ձախ ձեռքի ինչպես, այսինքն աջի եւ ձախի հեռավորությունը որ չափ գտնալով 10 մետր, հա, մարդու ձեռը, ադոր մասին է խոսքը, այսինքն ողորմությունը գախնի երեք, միցեք եք, որ հայտարարեն, միցեք եք, որ ուշները կիզնան, որովհետեւ ինչ վարձ որ ստանալ փախ եւ շնորհակալություն, ադի գլա ձեր վարձը։ Իսկ ասե, եթե դա ձածուկ կերպով ընեք, ձեր եգնավոր հայրը ձեզի փացա հայդորեն պիտի փոխադուցե։ Ուրեմն աստվածազնի բախքը կսկսի այս երկու շաբթի օրը, այսօր բարեկենդանը սուրբ աստվածազնի վերափոխման դոնին, այսինքն վաղոն է սկսյալ մինչև շաբաթօր բախք է, շաբաթական բախք է, որը կենդանական գերագուրեն հերում նանն է և ընդհանրապես զուստ կեցված կունենանն է ալա մեր պատկերավոր աշխարը, հարաբերությունները, ինտերնետը այսօր, պետք է չափավոր գործածենք։ Եվ շաբաթ օրը, կար շաբաթ օրը նախատոնակ պիտինենք, հսկում աղոտ պիտինենք ժամը 7-ին սուրբ աստվածազնի վերափոխման տոնի կամ խաղաղորդնեքի։ Եվ ովքեր որ գուզեն խաղաղորդնեքի մաս կազմել, կխնդրեմ դրված 10-ին մոդենալ, եթե ձեր կողմը նվիրադրությունը բիդինեք կամ խաղով բիդբերեք, վարչության անձամներու հետ խոսեցեք։ Եվ քալ ուրբաթ օրը մեր Սուրբ Գևորգ եկեղեցվո երիտասարդաց խմբագը պզդիկ հայտագիր մը կազմակերպել է 16-36 տարեկան երիտասարդներու համար։ Գիտեմ ամեն մարդ հոգեով երիտասարդ է, կասկած չունի, բայց այդ օրը բացառապար 16-36 ընդհանրապես պիտի ծանոթանանք իրարու և Սուրբ Գևորգի երիտասարդը Աստծո հաջողության պետք է գործող խմբագմը լա, որ Քրիստոսի գործը, երբ որ կանք ավելի մանրամասը գիտնանք։ Հանուն Հոր, Երորդվո և Հոգուն Սրբո, ամեն։ Այսօրվա ավետարանը, եթե մտի գրիք, Քրիստոսի հետ խոսակցություն մներ փարիսեցիներու կողմէ։ Ուրեմն ինչպես միշտ փարիսեցիները Քրիստոսին փորձելու համար ինչ կնեն հարցում գուդան, որի պատասխանը արդեն գիտեն։ Եվ ինչպես կսեն, օրինավոր է գայսերը հարկ դալ, այսինքն դուրք վճարել, օրինավոր է շաբաթօրը ասին չեն և այլն և այլն։ Եվ ասորը ալ կմոտենան, ինչ կհարցնեն։ Կսեն, արդյոք օրինավոր է ամուսին մը իր գնոջը արձակել։ Դիվորսի մասին ուզենք գիտնան, այդ չափ հայտնի դիվորսի մասին։ Կսեն, արդյոք օրինավոր է գնոջը արձակել ոյ երե պայճառով։ Եվ Քրիստոս պատասխանի փոխարեն իրենց գիշտե առաջագործության պատմությունը, Աթամ Եվայի պատմությունը, ասելով, որ չեք կարդացած Սուրբ Գիրքերու մեջ, որ սկիզբեն Աստված արուն եղեք, այսինքն դղամարդ և գինը ստեղծեց, և ասա, որ դղամարդը պիտի ձգե իր հորմի մորը, երթա միանա իր գնոջը, երկուքը մեկ ամբողջություն, այսինքն մեկ մարմին պիտի լան, և գալենցնե Քրիստոս, կսե, թող ոչ ոք չբաժնե ասմիությունը, ինչ որ Աստված կմիացնե։ Հապակստեն Մովսես ասավ մեզի ապահարզանի թուղթ ուր, այսինքն եթե պիտ բաժնվիր, թուղթ մը գրե, պատճառը ծծուր և բաժնվիր։ Եվ Քրիստոս կսե, որ Մովսեսը արդ հանձնարարականը ձեզի տվավ ձեր խստասրդության, այսինքն ձանր սիրտ ունենալու, անխիղճ լալու և պտության պատճառով տվավ ձեզի։ Բայց ես կսե, գսեմ ձեզի, եթե ոյևը մեկի իր գինը գարցագե կամ ամուսինը գարցագե ոչ որնգության պատճառով, այսինքն ամուսնական անհավատարմություն չէ եղած,
կտրկել են որ շնությունն է եւ եթե ինքը ուրիշի էլ կամուսնանա կամ ուրիշին կարվե կշնանա եւ եթե իր ցկած գինը ուրիշին կարվե եւս կշնանա ուրեմն շատ արդիական նյութ է ասինա որտեղ վերջի 3 ամիսը մարդոց հետ որ չափ գտեստվի այս նյութը մարանանդ այսօր դյուրության բայց անցագելու թուղթը անգամ զույգերը իրարու մեր չունին դեսնալու գվարցեն մեգումը աստուխտը դար, աստուխտը դեր, ասինչը ստորագրեր եւ ժամականը լավ չարժ գնեն միջայրից։ Եվ ինչ էր ապա արձանի թուղթը, ուրեմն երբ որ գխոսին Մովսեսի դվաշ թուղթի մասին, հրեաները գմեջբերեն երկրորդ օրենք գրքի մեջ 24-րդի առաջի հատվածը, որ Մովսեսը գսեր թե եթե մեկը գին գառնե եւ գմերձենա անոր, բայց այնպես կպատահի, որ անոր մեջ անարգության հանգամանք նկատելով դատրի անոր ստիլել են, ապա արձանի թուղթող գրե, դա անոր ձևք է եւ անոր արձակե իր դունե։ Ուրեմն երկու տեսակ մեկնաբանություն կա հին հրեական մտածելակերպի մեջ, որ այսինքն ինչ կլար, առաջ ովևէ պատճառ որը լար, գնոջը դուրս կհանեին։ Եվ գինը ինչ կհայտնվեր, կհայտնվեր վիճակի մեջ, որ արդեն ամուսնացած բաժնված է եւ բանի մի չի գրնած ավայել։ Հիշեք այդ հասարակությունը, հա, միջին արևելքի մտածելակերպն է ասի, իրականությունն է։ Ուրեմն մեր կողմը, պահպանողական կողմը կար, որ գսեր, որ եթե գինը որևէ սեռական սայթաքում ունեցած, այսինքն անավադարություն ունեցած է, նախքան ամուսնությունը եւ ամուսնութենեն էլո, ա բորինի հարաբերություն ունեցած է, պիտի ցկես, թուղթի վրա կգրես պատճառը, եւ մյուս կողմն է գսել, որ ովևէ դահաճ բան, եթե ըլլա գնոջ պատճառով, ամուսին իրավունք ունի արձակել, միայն թող թուղթ գրե, ինչի համար կարձակել։ Եվ Քրիստոսին երբ որ կհարցնեն, Քրիստոս պատասխանը Քրիստոսի ավելի վեր է, ավելի խորքային պատասխան կունենա։ Եվ ոչ թե աս օրինական լիգալ հարցերու մասին է, որ խոսի, այլ դիհիշեցնե, որ ինչպես էր Աստուծուն նախագիծ ամուսնության, հա, ինչ էր Աստուծո պատկերացում ամուսնության մասին։ Եվ գսե, որ Քրիստո Մովսեսի երազը քայլը առաջ էր, այսինքն քաղաքագրթության մեջ, որ երբ որ գինը կհայտնվի դեղը, որ մեկը ուզեր կյանքը շարունակել այլևս ուրիշին հետ, թուղթ մելա ձեռքը, որ գիտնա ինչն է պատճառը։ Բայց Քրիստոս ավելի խորքային պատճառ կուտա, ասելով, որ գնոջ մարդը առանց պատճառի չի գրնար արձակել, որովհետև խոցելի կդարձնի գինը։ Եվ առաջագործության մեջ Սուրբ Գիրքը գխոսի գնոջ և մարդու, ծնողի և զավակի, եղբայրներու և այլ տեսակ հարաբերություններու մեջ։ Բայց գտեսնակ առաջագործության մեջ միայն մեկ տեղ է, որ աս հարաբերություններն մեկ տեսակ են կանվանվի մեկ մարմին, այսինքն դղամարդու և գնոջ միությունը։ Ուրեմն բնության մեջ մենք գիտենք, որ մեկ մարմին գլան, երբ որ մայրը հղի գլան, պզդիկը կկապվի բորդալարով, և ադիկը լան մեկ մարմին կդիպի։ Այսինքն Քրիստոսի ասածը, որ այդ չափ մերձավորություն է երկու տարբեր անհատներու մեջ, սիրո պատճառով, սիրո միջոցով իրարու քովքովի գալը և միասնական այդ մերձավորություն ունենան, որ նախ և առաջ հոգևոր մերձավորություն է, որովհետև նախ մարդիկ պիտի հասկնան, պիտի ճանչնան իրարու որ սիրեն։ Եվ Մսագի Ադեն մենք աղոթներով և շարականներով կտեսնանք, որ մարդիկ կուկան եկեղեցի ուղ տնելու երկու տարբեր անհատներ մեկ դառնալու այդ մեծ խոստումի, որ ոչ թե կուտան իրարու, այլ Աստուծով, որովհետև ամուսնության հեղինակը սիրելիներ, Աստված է։ Մենք շատ ադեն ամուսնության պատճառները կամ ամուսնալուծության պատճառները, խորհուրդները հոգեբաններու, չեն գիտեր ինչերու մոտ կփնտրեն, կմոռնանք, որ Աստված է հեղինակը, մեկ հատ նաև իր կամքի ինչ ասի ամեն ինչի մասին։ Եվ մեր բսակի արողությունը ճիշտ ադոր մասին կխոսի, հա, նահատակներու շարական երք է, և կհաստատե, որ բսակի խորուրդը ոչ այլ ինչ է, այլ անձնուրած սեր, իսկ ինչպես նահատակները կյանքը կուտային, հ
հանուն Քրիստոսի, հանուն հավաքի, նույն ձևով ալ երկու անհատներ, ու կան արծու արջև երդում ընելու, խոստում տալու, որ իրենք պատրաստ են իրարու համար զոհվելու, միջև վերջ երդալու։ Ուրեմն ինչ կլավ, ներս կմտնե զույգը, չէ, խոստում կարնե քահանան, մադանին կփոխանակեն, որը խորհրդանիշն է հավիտենական սիրո, հա, գլոր է մադանին, վերջը թաք կտնեն գլխներում, ինչի համար թաք կտնեն, որովհետև եթե նայիք ամբողջ մեր սրբապատկերներու մեջ, բսակ կդրվի, ադրամար մեր արողությունը բսակադրություն կկոչվի եկեղեցում։ Բսակը ադնեղությունը հաղթահարած, կյանքը զոհած նահատակիմը կդրվեր, ամենում բսակ չէ դրված։ Եվ այս երկուքը, որպես երկու գուկան եկեղեցի, մեռնելու այլևս իրենց անձելու համար, եսելու համար, և միավորվելու որպես միասնականություն, որտեղ Աստծո առաջ ուխտերին և Քրիստոսի խոսքի համաձայն եղան մեկ մարմին։ Եթե գինի գխմեն, եթե գիշեք, գինի ալ գխմեն եկեղեցի վսայլի ադեն, որը հիշադակն է Քրիստոսի գանը Գալիլեա քաղաքի մեջ իրերած հրաշքին, այսինքն վերջացավ ոն գինին, և Քրիստոսի խնդրեց մայրը, որ գինի վերածե չուրը, Քրիստոս սկսեց, որ ձեր տախտու ռութին յանքի մեջ հիշեցեք, որ ամուսնությունը ուրախության, հոգևոր խնդության համար է, և աս գինին ադ խորհրդանիշն է, որը նաև բաժին է իր արյունը։ Հիմա հորը և մորը ձգելու մասին ալ գխոսի Քրիստոս։ Նախ ասիկա չի նշանակել դղամը կամ աղջիկ մեր ձնողքը մի մորնա, պիտ ձգել երթան, ոչ, քանի որ դասնաբանյա պատվիրաններում մեջ արդեն կտեսնենք, որ հինգերորդ պատվիրանը պատվեք ու հորդ ու մորդ, որպեսի երկյան գյանք ունենաս։ Այսիքը շնորհակալ երկիր անոնց, ովքեր քեզի գյանք տված են։ Եվ ցգել երթալը ավելի հոգեբանորեն արձագվինն է, առանձնանալն է ծնողքեն, որովհետև ինչպես պզդիգմը, ասինք մեկ մարմին եղած, միջև բորդը չգրդրեն հիվանդանոցը, ինքը գյանք չի ունենար, ֆիզիկապես հոնկոյություն ունի, բայց պետք է առանձնանա իր մորեն, հա, իր աղբյուրեն, իր գյանքեն, որ անհատական գյանք ունենա, նույն ձևով ալ դղամարդը կամ գինը պետք է ցկեն իրենց ծնողները հոգեբանորեն և կարենան իրենք իրենց հերթին հայր դառնալ, մայր դառնալ և ամուսիններ դառնալ։ Եվ ամուսնությամբ մարդը ամբողջական կդառնա, որովհետև հիշեցեք, ծննդոս գրքի մեջ միայն դեղմը կա առաջության պատմության մեջ, որ գսե Աստված ստեղծեց ամեն բան և ըստավ լավ է, միայն փամը, երբ որ ստեղծեց, ըստավ, որ լավ չէ, որ աթամը մինա գնա, այսինքն միայն բացասական գետը կամ դողը, որ գտեսնենք, հոն է, որ աթամի մինագությունը պետք է լրացվեր, և գնոջ ստեղծումով միավորություն եղավ երկուքի մեջ, հա, քանզի սկիզբը Աստված մարդը, ասի շատ կարևոր է, երբեմն մարդիկ կմտածեն, որ մարդու վերը լալը, գնոջ հետո ստեղծվածը լալը, ադոր մասին չէ խոսքը, նույն ծննդոց գրքի մեջ մենք կտեսնանք, որ Աստուծո մտահաղացումի մեջ արդեն գար գին և մարդ ստեղծել, այսինքն գսե չէ, Աստված գին և մարդ ստեղծեց, վերջը հաջորդականությունն է, որ գլա սկիզբը դրամարդը ստեղծելու և վերջը գինը ստեղծելու, այսինքն Աստծո մտածողության մեջ արդեն հավասարությունը միասին օգնել, միասին ըլլալու, հա, դեր, նազան, թիգուն կաննելու, պաշտպանելու քաղափարը հոն էր, և այդ ստեղծագործության հաջորդականությունը չպի խախտե մարդոց միավորությունը, որովհետև եթե դղամարդը գլուխն է դունին կամ մարմին, գինն ալ սիրտն է, չի գրնալ մեկը մյուսեն զատ գործել, գինն ալ մարմինն է, այդ պատճառով Քրիստոս ամեն ինչ հավասար ստեղծեց։ Եվ անշուշտ Աստծո միասնությունը մարդիկ չեն բաժնել, բայց Քրիստոս ամենայն դեպս պատճառը կբերե, որ կրնա բաժնվի մարդը իր գինեն, այսինքն խոսի, որ միակ պատճառը խորնգությունն է, անհնազանդությունը ամուսնու կամ գնոջ կամ ամուսնական կյանքեն դուրս սեռական հարաբերություն ունենալ, թավաճանությունն է, ասիկա, սեներ։ Եվ խորքի մեջ նայեք,
Եթե ընտանիքի մեջ արդեն աս հոգին գա, այսինքն գինը կամ ամուսինը գրնամը դարձել աստծո մասին, կամ ադ ընթացքի մեջ է, իրենք արդեն բաժնված են, հոն ֆիզիկական միասինը լավն է դեռ դունի մեջ լա, շատերն ան դունի մեջ են, իրար հետ չեն խոսի, ամեն մարդ իր բաժինը գնե, ամեն մարդ իր հաշիվ ունի, ամեն մարդ իր օծոն ունի եւ այլն։ Ուրեմն Քրիստոսի ասածը, որ օրհնությունը մեծ մեղք է, դա լա դիգա միջև ամուսնություն, լա դիգա ամուսնության ընթացքը, որովհետեւ նայեցեք, երբ որ Մովսեսը ելավ պատվիրանները բերելու, երկու տախտակ վերեց, հիշեք Սուրբ Գիրքեն, հինգը պատվիրան հոսքեր բացել, հինգը պատվիրան հոսքեր բացել։ Նախքանաց հրեաները, որ նորեն բազմագնության սովորությունը գալ իրենց մեջ են, երբ որ Աստված սկիզբը լեցուն պատվիրաններ տվավ Մովսեսին, ասին, որ վեր ելիր, քիչ թուր պատվիրանները, շատ շատ են մեզի համար։ Մովսեսը վեր գելաս անգամ դասնապանիայով գիչնա, երբ ես տղակ ամեն բաների Աստուծո համոզելու, բայց աս մի շնացիր, այսինքն որնգություն մի ները չգրծահանել։ Եվ Աստված նայեցեք ուր դրած է աս պատվիրան։ Առաջին շարքին վրա, որ երկրորդն է, հա, առաջինը սիրիք ու Տեր Աստծուն ամբողջ հոգով եւ զորությամբ, երկրորդը, որ այլ աստվածներ չպիտի ունենաս, երկրորդ պատվիրանը։ Երկրորդ տախտակի վրա 7-րդ պատվիրանը չպիտի շնանաս, կորնեգություն չպիտի ունես։ Ուրեմն, եթե ասենք իրարու քով ծնենք նույն մագարտակի պատվիրանները, նույն մեղքը, որտեղ այլ աստված պաշտելը նույն հոգիի բորնգությունն է, ինչ որ մարդը իր ընտանեկան կյանքի մեջ կրնա ուրիշի հետ հարաբերություն ունենա։ Նայեցեք, որքան վեր է ամուսնական խորհուրդը, որքան նվիրում կա, այսինքն պաշտամունքի կհասնի։ Այ եւ մեր լեզվի մեջ ունենք այս բաները, չէ՞, գսենք, մեկու մշտ սիրենք, մեկ գսենք կպաշտենք իրեն։ Ուրեմն Քրիստոսի ասածը, որ կբաժնվին այն ադեն, երբ որ արավադարություն կլա, այսինքն եկեղեցին ալ արդեն կհաստատե իրենց ըրածը, հայտնի կդարձնե, ոչ թե որ եկեղեցին է, որ կպաշտնե։ Նաև եկեղեցին իր կանոնական իրավունքով կբաժանում կհայտարարե, երբ որ զույգերեն մեկը ունի վարակիչ եւ մահացու հիվանդությունը, որ կրնա դիմացինին փոխանցել եւ պատճառը լավ մահվան, եւ եթե հոգեկան խանգարում ունի ամուսիններին մեկը, եթե մահ կա, անշուշտ նա ինքնին այդ ամուսնության բաժանումն է։ Եվ եթե 7 տարի ամուսինեն մեկը լուրջ ունի, այսինքն հայտնի չէ ուրը լալը, հավասար է մահվան, եկեղեցին կարդոնե այս նորեն խնամելով, մեծ հովական հոգատարությամբ է կարդոնե այդ բաժանումը։ Կարոթեն, որ այսօրվա աշխարհին չխափվինք, սիրելիներ, այսօր շատ կայթագություն կա։ Նայեցեք մեր կողմը որքան դարձած է Գյուրին ամուսնանալը։ Դեր մեր երկրներու մեջ պատիարքարան գխառնվեր, առաջնորդարան գխառնվեր, աս հարցը լուծելու։ Այսօր աս իգոյի խաղերը մարդկանց կյանքի մեջ անչափ շատ են, որ ամեն մեկը գրնալ 20 տարի անգամ ապրած միասին, ու կամ գսեն, որ օրը քեզ այլևս չեմ սիրել, եւ կծկեն մարդուն ամեն ինչով, առանց հասկանալու, որ իրեն ուխտով միացած են, միայն դուրս անելով բաժանում չլա։ Եվ նույնիսկ ընկերության սխալ գործիքը կա, չէ՞, անգամ այդ անհավատարմության, կորնեգության մասին։ Այսինքն Պողոս Առաքյալը այսօրվա թուղթը գսե, որ զգուշ եղեք, ձեր մարմնի անդամները Քրիստոսի անդամներ են, չեք կրնար ձեր մարմնի անդամները առնել եւ կորնիգի անիրավ գնոջ կամ դղամարդու անդամներու միանալ։ Հոնալ գնշե միասնությունը, որը Սուրբ Սագով գնա, քանզի միասնական գնա նաև մարդով կին եւ ամուսինը, եւ ադորմե դուրս, երբ որ մարդը անիրավ ձևով հարաբերություն ունենա ուրիշներ։ Եվ այսօր զանազան տեսակները կա, այսօր բաց ամուսնություն, open marriage հասկացողությունները կա, հաստաբանները no-fault divorce հասկացողություններ ունին, իբր ոչ մեկ պատճառ չէ անավադարմություն եղած է գծերին, եւ այլն եւ այլն։ Հիշեցեք, որ Աստված է ամուսնության հեղինակը, եւ Աստված է, որ գպահե այդ ամուսնությունը, եւ միշտ Աստուծո ձեր տունը հրավիրեցեք, սիրելիներ, միշտ աղոթեցեք, որ կարևոր չէ, որ դարվա ամուսնության մեջ եք, 3 ամուսնացակ, 10 տարի առաջ ամուսնացակ, այդի հարադեպ աճ է,
որ երկու կողմես ալ օգնություն գուզե եւ Աստծո օգնությունը։ Եվ ոչ կնեմ նաեւ երիտասարդներուն, որ մաքրությամբ ապրեն։ Եթե դուք օրհնված, խաղաղ, երջանիկ ընտանիք կուզեք, հիմիկ մնա հիշեցեք պիտի աղոթեք եւ դուք առաջինը մաքրում պիտի լինեք։ Հա, որտեղ երբեմն մարդկանց կով հատկապես մեր երկրներում են, դղան ուզածը գրնա անել, բայց վայ որ աղջիկը բաննան է։ Ոչ, Աստուծո ոչ մաքրության բոլորի սահմանն է։ Եթե վա գինգը փնտրես եւ ամեն իրգում բարերն ես, քիչի բարեն վերած գինը կամ ամուսինը ով պիտի լինեք։ Մայ պիտի լինա քեզի համար։ Մտածե ուր գփնտրես, ինչ արժեք կսերմանես եւ վաղը զավակները ինչ օքիո բիդմենք։ Եվ նորեն մի խափեցեք աշխարհին։ Սուտ է անում, ովքեր որ գսեն ընկերություն ունենք, տարիներով միասին ապրինք, վերջը նայենք ինչպես պիտի լինա։ Արդի արդեն եկեղեցին չի ընդունել, անիրավություն է արդի կա, սրբության բղձություն կա, որովհետեւ մենք պարտավոր ենք եկեղեցվո մեջ Աստուծո առաջ խոստում տալու, Տեր եւ Պաշտպանը լալու վերջը միավորել։ Այլապես ամեն բան կլա արդաքին ծևի համար եւ մենք ինքներս սա ցանկին հաջող չեն առնել եւ եւ վերջ չզարմանանք, ասենք ինչի աշճակ բաժանում կա մեր կողը։ Հիշեցեք, այդ ամբողջ բաժանման միտքը կրնա տարածվի մեր վրայալ եւ մեր զավակներու վրա։ Հիմիկ մնի աղոթեցեք ձեր ամուսնության համար, ովքեր որ ամուսնացած են երիտասարդներ, ձեր զավակներու ամուսնության համար, որտեղ ձեր փրկությունը կախված է նաեւ ձեր ամուսնության։ Թող Աստված օրհնի ամենուր խաղաղության մեջ պահե եւ Աստված